Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համապատասխան որոշման համաձայն ջրի համաշխարհային օրը կնշվի մարտի 22-ին, ինչպես կրթության, մշակույթի և սպորտի ոլորտների ներկայացուցիչները, այնպես էլ տնտեսության բնագավառի աշխատակիցներն ունեն ուշադրության կարիք, նշել է վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Գործադիրի ղեկավարն ընդգծել է, որ ոլորտի պատասխանատուները պարտավոր են իրենց ամենօրյա աշխատանքով բարձրացնել համակարգի կառավարման որակը, իսկ հետագայում աշխատել կառավարման առավել արդյունավետ մոդելի ձևավորման ուղղությամբ։ Ձեր աշխատանքը ինչ-որ տեղ քննադատության է արժանանում, որտեղ եթե խոսենք որակման համակարգերի մասով, եթե չկա այդ ինստիտուտը ձևավորված ժամանակակից այսօրվա պարագայում, մենք հասկանում ենք, որ միշտ լինելու է դժգոհություններ, խնդիրներ, աշնորհակալ գործ է մի նախադասությամբ։ Եթե խոսում ենք խմելու ջրի մատակարարման մասին, երկու տեղն էլ բողոքում են, որտեղ ջուր կա բողոքում են, որտեղ ջուր չկա բողոքում են, ջուր կա բողոքում են, որ խի են փոխավակում, ջուր չկա բողոքում են, ինչու ջուր չկա։ Ջրային ռեսուրսների կառավարման բնագավառում ունեցած երկարատև արգասաբեր գործունեության համար եւ ջրի համաշխարհային օրվա կապակցությամբ ոլորտի մի խումբ պատասխանատուներ պարգեւատրվել են վարչապետի ուշամեդալով ու պատվոգրերով։ Արտադրական ենթակառուցվածքների նախարար Հակոբ Ղահրամանյանը հանդիպման ընթացքում հավաստիացրել է, որ այսուհետ եւս համակարգի աշխատակիցները գործելու են մեծ պատասխանատվությամբ ու եռանդով, մանավանդ որ ոլորտը գտնվում է իշխանությունների ուշադրության կենտրոնում եւ այդ շրջանակում մեծ ներդրումներ են իրականացվում։ Հավաստիացնում ենք, որ համակարգի յուրաքանչյուր աշխատող ջանք եւ երան չի խնայի ջրային համակարգի ոլորտի զարգացման, արդիականացման եւ բնակչության անհրաժեշտ քանակի եւ որակի ջուր մատակարարելու համար։ Ունեցել ենք դժվարին ժամանակներ, բայց եւ իզորու ենք եղել այն հաղթահարելու։ Դրանում մեզ թիկունք է եղել պետությունը։ Մենք առանց այդ օգնության դժվար թե կարողանայինք այդ պատերազմյան ու արդի խնդիրները լուծել։ Մեր հանրապետությունում առաջին անգամն է նման մակարդակով նշվում օրը եւ հուսամ այն ավանդույթի կվերածվի, քանի նման միջոցառումները ոլորտի աշխատակիցների համար պարտավորեցնող է հետագա աշխատանքներում։ Վարչապետ Արայիկ Հարությունյանը կարևորել է վերջին տարիներին ջրային համակարգում արված մեծ ներդրումները եւ աշխատանքը, որոնց արդյունքում խմելու եւ ոռոգման նոր ջրագծերի կառուցման ուղղությամբ հաջողություններ են գրանցվել։ 17 թվականի գերակշիռ մասը մեր քաղաքացիների ունենալով են կանոնավոր ջրամատակարարում։ Իհարկե հետագա մեր քայլերը լինելով է որակյալ ջրամատակարարման խնդիրը, որտեղ կանոնավոր ջրամատակարարումը դեռ բավարար չէ։ Կյանքը ստիպում է մեզ գնալ որակյալ ջրամատակարարման, խմելու ջրի մատակարարման։ Մի քանի տարի հետո մենք ունենալու ենք արդեն շատ ավելի մեծ պոտենցիալով, շատ ավելի մեծ ներդրումներով ձևավորված համակարգ։ Գենադի Երեմյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։